տարեկաններին մինչև 3 տարեկան երեխայի խնամքի կազմակերպման համար պետական աջակցության տրամադրման միջոցառումը հաստատելու մասին հարցը զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան, համեցեք պարոն Մկրտչյան։ Մեծ սարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես գիտենք, մենք 2022 թվականի հունվարին հաստատեցինք մի նախագիծ համաձայն, որի մարտական գործողությունների ժամանակ հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերած մեր եղբայրների ծնողները հնարավորություն պետք է ունենային վերարտադրողական բուժօգնության և փոխնակմոր ծառայության միջոցով ստանան հնարավորություն երեխաներ ունենալու, և ուրախությամբ պետք է նշենք, որ արդեն տասնյակ ընտանիքներում ծնվել են երեխաներ, և այդ երեխաների խնամքը արդյունավետ պատշաճ կազմակերպելու նպատակով այս նախագծով մենք առաջարկում ենք, որպեսզի հնարավորություն տանք դա կազմակերպել դայակի և կամ վճարովի հիմունքներով գործող նախադպրոցական հաստատությունների միջոցով, և նախատեսում ենք ուրեմն 104,000 դրամի սահմանում տրամադրել աջակցություն, որպեսզի խնամքի ծառայությունները դայակի և նախադպրոցական հաստատության միջոցով կազմակերպել։ Կարգում մանրամասները նշված են, թե ինչպես պետք է պայմանագիրը կնքվի միասնական սոցիալական ծառայության շահառուի հետ միասին, և պետք է նշեմ, որ այս նախագիծը մենք իրականացրել ենք առողջապահության նախարարության հետ սերտ համագործակցությամբ, և այս նախագծով հնարավորություն ենք տալիս մինչև երեխայի 3 տարին լրանալը կազմակերպել խնամք ավելի պատշաճ հնարավորություն տալ, որպեսզի նաև դայակներ գրավեն խնամքում կամ նախադպրոցական հաստատությունում։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, Տիկին Նանոշյան, մենք ունենք թիվը, քանի երեխա է ծնվել, քանի ընտանիքում է երեխա ծնվել նման։ Մեծագույն պարոն վարչապետ, ծրագրի ընդհանրապես վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների այս ծրագրից մենք սկսած 21 թվականից զոհված զինծառայողների ընտանուկներում ծնված ունենք արդեն 54 երեխա, որից պարոն Մկրտչյանի կողմից նշված ծրագրի շրջանակներում ծնվել են 32 երեխա, մնացած շահառուները գտնվում են բուժման տարբեր փուլերում, և ինչպես նաև ունենք խղի կանայք։ Այսինքն ընդհանուր առմամբ սա դեռ ամփոփում չի, այսինքն ծրագիրը շարունակվում է։ Հարգելի գործընկերներ, այսօր առավոտյան մի քննարկում ունեցանք այս նախագծի հետ կապված, ես ուղղակի ուզում եմ որպես մեր աշխատանքային հարց քննարկել նաև բոլորի ներկայությամբ։ Տեսեք, մի կարգավորում ունենք մենք, որ այսինքն մենք նախատեսում ենք ընտանիքներին աջակցություն ցուցաբերել, որպեսզի նրանք կամ դայակ վարձեն, չէ՞, ճիշտ եմ հասկանում, կամ եթե մոտակայքում կա նախադպրոցական հիմնարկ, որը կարող է նույն ծառայությունները մատուցել, այս գումարը օգտագործվի այդ ծառայությունների ստացման համար, ճիշտ եմ հասկանում։ Այստեղ իմ ուշադրությունը ինչը գրավեց, որ մենք կարգավորում ենք անում, ասում ենք, եթե դայակ է գվարցում, պետք է նույն բնակավայրում հաշվառված չլինի դայակը, ճիշտ է, տենց այն ասում։ Նույն հասցեում։ Նույն հասցեում։ Այո։ Խոսքը հասցեի մասին էր, թե բնակավայրի մասին։ Այո, հասցեի մասին էր, որտեղ նախորդ ծրագրում, մենք երբ որ դայակի ծրագիր ունենք 2021 թվականին, լինում էր դեպքեր, երբ որ գրանցվում էին ընտանիքի անդամին, և խնամքը ստեղության ծրագիրը չէր ծառայում իր նպատակին, ինչի համար որ ի սկզբանե մշակվել էր։ Գիտեք, ես կարծում եմ, որ այս դեպքում, առնվազն այս դեպքում մենք կարող ենք այդ բացառությունը անել։ Ես էլի իմ դիտարկում ինչ էր, մեր շահառուն, որի մենք ուզում ենք աջակցել, ի վերջո ծնված երեխան է, չէ՞։ Այսինքն ինչքան լավ պահեն այդ երեխային, այնքան մեզ համար ավելի լավ։ Ես մի քիչ այս նրբություն, եթե մենք ուզում ենք, ես ամեն անգամ, տեսեք, մենք մեր քաղաքականությունները մշակելիս կարևոր բաներ բաց ենք թողում, մեր շահառուն, որին մենք ուզում ենք աջակցենք, երեխան է, ամենայն հարգանքով մենք ուզում ենք, որ երեխայի համար հնարավորինս լավ պայմաններ ստեղծենք, և եթե հանգամանքը այնպիսին է, որ պետք է երեխայի
հարազատներից որևէ մեկը այդ գործառույթը իրականացնի, ի՞նչն է վատ այդտեղ։ Այսինքն մենք մեր խնդիրն այն չի, որ երեխային օգնեն։ Մենք հիմա այս ծրագրով կոնկրետ ինչ որտեղ գործազուրկ դայակներ կան, ուզում ենք իրանց աշխատանքի տեղավորենք, դա է մեր խնդիրը։ Ես կարծում եմ, դա չի մեր խնդիրը, մեր խնդիրն է նա, որ երեխան հնարավորինս ավելի, այսպես ասած, լավ ծառայություն ստանա։ Եթե իր ծառայությունը պիտի իր հարազատ տատիկը մատուցի, այս շատ լավ, կառավարության նպատակն էլ հենց դա է։ Մենք ենք անխավարկածով չենք, որ եթե կառավարություն չվճարեր, տատիկը այդ նույն ծառայությունը չեր մատուցի, բայց ինձ թվում է ավելի լավ։ Գոնե այս շահառուների, այս խմբի համար մենք կարող ենք այդ բացառությունը անել։ Նայենք մյուս պարագաներում, եթե այլ խնդիր կա, լուծենք այդ խնդիրը, բայց մյուս դեպքերում էլ էլի եկեք, ես ուղղակի առաջարկում, ես վստահ չեմ, որ ամբողջության բոլոր նրբություններին եմ տիրապետում, բայց նույնիսկ ես դայակի հարցը, որ մենք ուզում ենք լուծել, մեր խնդիրը այն է, որ առաջինն երեխան լավ պայմաններում լինի, եւ ավելի լայն շրջանակի դեպքում, որ մայրիկները աշխատելու հնարավորություն ունենան, չէ՞։ Այսինքն մենք մեր նպատակից անդադ շեղվում ենք, այս երկու հարցը ո՞նց լավագույնս կլուծվի։ Թող լուծվի, մենք ինչ ենք այս սահմանափակումները դնում։ Շատ լավ, պարոն վարչապետ, մենք, եթե կարելի է, այս շահառու խմբի համար կարող ենք միջև ստորագրել այդ շտկումը կազմակերպել և ուրեմն հնարավորություն կունենա ինքը որոշի, թե ինչպես կազմակերպի խնամքը այդ գումարի շրջանակներում, իսկ ավելի ժողովրդագրության ռազմավարության համատեքստում, որ մենք ավելի ընդլայն ծրագիր կներդնենք, որը որ նախատեսվում է, ժամանակ ավելի մանրամասն դետալները կքննարկենք։ Հիմա օրինակ ես ձեզ մի իրավիճակ ներկայացնեմ, ընտանիքում ծնվել է երեխա։ Եվ երիտասարդ մայրը ուզում է աշխատի, և երեխայի տատիկը, օրինակ, միտեղ աշխատում է 80,000 դրամով։ Եվ ինքը ուզենալով, որ օգնի, որպեսզի իր դուստրը կամ հարսը աշխատելու հնարավորություն ունենա, ինքը ուզում է, բայց ինքը աշխատում է միտեղ, որտեղ ամիսը ստանում է, ենթադրենք 80,000 կամ 100 կամ նույնիսկ 150,000 դրամ աշխատավարձ։ Եթե որ մենք այս հնարավորությունը տալիս ենք, մարդը կարա որոշի ընդեղից դուրս գա աշխատանքից, գա իր թորնիկին պահի, իր եկամուտն էլ չկորցնի, եւ այդ թափուր մնացած աշխատատեղում ուրիշ մարդ կմտնի աշխատի։ Այսինքն ես հիշում եմ, մի քանի անգամ այդ քննարկել ենք, անդադ մենք սենց նայում ենք, վայ չարաշահում, ի՞նչ չարաշահում, երեխային պահում են, այդ թող պահեն, մայրիկը աշխատելու հնարավորություն ա ստանում, թող աշխատի։ Ասենք սա այն դեպքը չի, իմ կարծիքով, որ մենք տենց պտի նայենք, սենց կասկածելի հայացքով, ասենք, վայ, մեր դայակների 100,000 դրամը ինչ եղավ։ Սխալ եմ հասկանում ինչ-որ մի բան, համեցիք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, չէ, ամեն ինչ նույն տրամաբանական շրջանակի մեջ է, բայց մենք մի քանի գործիքներ ենք կիրառում, նաև երեխայի նպաստն է, այդ նույն հարցը կարգավորի եղանակներից մեկը, և մենք երբ որ քննարկում ենք, պետք է ուղղակի համադրենք արժի նույն նպատակին ուղված միջոցները տարբեր կտորների բաժանել և տարբեր անուններով կոչել, որովհետև եթե նոր ծնված երեխայի համար մենք կամ մինչև որոշակի տարիք ունեցող երեխայի համար ամսական նպաստ ենք սահմանում, դա էլ ըստ էության նման նպատակի ծառայելու խնդիր է լուծում, կարող է պետք է իրենց կոնսոլիդացնել, մի գործիքա կազմով անել, դա որ տարաբնույթ իրավիճակների հետ չառնչվենք, բայց սա ուղղակի միտք է քննարկելու համար։ Ես կարծում եմ, պարոն վարչապետ, մենք կարող ենք շատ պարզ կարգավորում տալ, որ եթե երկու ծնողն էլ պեկով իդենտիֆիկացվում է, որ աշխատանք ունեն, որևէ սահմանափակում բարեկամական կամ բնակվելու վայրի, կարող ենք որևէ ֆիլտր չդնենք, և եթե այդ մարդը աշխատանք չունի, ապա ավտոմատ դառնում է այդ բանից օգտվող, բայց եթե աշխատանք ունեն ծնողները, իմ կարծիքով սա շատ պրինցիպիալ հարց է, այս ֆիլտրը պետք է։ Որ ծնողները։ Երկուսն էլ, երեխայի։ Երեխայի ծնողները։ Ու դա պեկով շատ հեշտ կիդենտիֆիկացվի։ Դա ի՞նչ է փոխում մեր տրամաբանության մեջ։ Նախ հետևյալն է, պարոն։ Կներեք, եթե ներողություն եմ խնդրում, բայց եթե աշխատանք չունի, իսկ մենք ինչ գիտենք, աշխատանք ունի, ինչ չունի, ինչ պատճառով։
Եթե մենք իրան հնարավորություն ենք տալիս, որ ինքը օրվա իր ժամերը տիրապետի, մարդը կարող է հնարավորություն չունեցել, անընդհատ ընտանեկան տարբեր հանգամանքներից ելնելով հնարավորություն չունեցել աշխատի։ Ոնց աշխատի։ Մենք ընդամենը ծրագիր 3 տարով, երկու կարող ենք դարձնել 2 + 1 տարի, ասենք 2 տարի, հա? Հա, միջև 3 տարեկան, 2 հանգամանքի վրա եմ ուզում։ Երեխան ծնվել է, ծնվելու պահին չի աշխատում, աշխատանք չունի։ Այս նշանակում է, որ առաջիկա 3 տարում էլ աշխատանք չի ունենալու, որովհետև բավա պահելու երեխային։ Եվ երկրորդն էլ մեր այդ ընկալումը, որ այ ընտանիքի անդամը, ուրեմն եկեք դայակի ծառայության համար չվճարենք, ես էլ կներեք, այսինքն ընտանիքի անդամի մենք աշխատանքը չենք գնահատում, մեր այդ մտածողությունը, որ եթե ինչ որ մեկը քո բարեկամն է, ինքը քեզ համար կարա ձրի աշխատի, ես անի, նանի, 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 այդ նորմալ մտածողություն չի։ Բարեկամի էներգիան էլ արժի, այսինքն ես իմ բարեկամին եմ օգնում, դա 0 արժեք ունի, կամ ես իմ բարեկամի համար եմ աշխատում, դա 0 արժեք ունի, բայց եթե աշխատում եմ, ասենք ենթադրենք մի հատ կորպորացիայի համար, դա արդեն թանկարժեք աշխատանք, հա։ Մենք անդադ էսենց կարգավորումներից մեր նպատակներով շեղվում ենք։ Այս դեպքերում է, որ մենք հիմա, ասենք երբեմն չենք խորանում որոշումների մեջ, այ ասում ենք, մենք տեսեք, ես ինչ լավ կառավարություն ենք, այսենց որոշում կայացրեցինք, որպես մեր երիտասարդ մայրիկները գնան այդ ծառայությունից օգտվեն, այսքան գումար տվինք, որ դայակ վարձեն, եւ այլը, եւ այլը։ Հետո գնում ենք մի հատ մարզային հանդիպման, մարդկանց հետ շփվում ենք, ասում ենք, բա օգտվում եք այդ ծառայությունից։ Ասում են, չէ, ասում ենք, ինչի։ Դե ասում են, որովհետև պետք է մեր բարեկամը չի կարա, հարևանը չի կարա, գյուղացին չի կարա, ասենք ենթադրենք, այդ դայակը պետք է բույը լինի 1.90, քաշը պետք է լինի այսքան, կրթությունը այստեղ, 5 տարվա աշխատանքային փորձով, ենթադրենք, եւ այլն, եւ այդպես շարունակ, եւ հանրապետությունում տենց մարդ չկա, որ այդ բանից օգտվի։ Հիմա այն, որ մենք հայտարարել ենք, ճիշտ ենք հայտարարել, որ մենք շատ լավ ծրագիր ենք ընդունել, հիշում եք այն ավտոբուսի պատմությունը, որ մի անգամ անում էի, որ ավտոբուսը կա, բայց դռները չեն բացվում, ուղևորները չեն, վարորդը շատ հանգիստ կոկիկ հագնված, գերմանական արտադրության վարորդ, սահմանված գրաֆիկով Էրեբունից գնում է նոր-նորքի զանգված, բոլոր կանգառներում կանգնում է, բայց դռները չեն բացվում։ Հետևաբար ուղևոր ոչ կարող է բարձանա, ոչ կարող է իջնի, բայց մեր որոշման մեջ գրած է, որ ավտոբուսը գնում է այնտեղից այնտեղ։ Մենք անդադ պետք է մեր շահառուին չկորցնենք։ Եվ այդ ընկալումը, որ եթե իր տատիկն, այն չենք մենք իրան փող տալիս, իր պարտականությունն է, որ թորնիկին պահի։ Կներեք, դա բան չի, համենայն դեպս կառավարության մոտեցում չի։ Ընտանիքը կարա որոշի, որ ամեն մեկս ունենք մեր պարտավորությունը, բայց մենք չենք կարա մտնենք ընտանիքի մեջ, ասենք, տեսեք, ուրեմն դու ունես այս պարտականությունը, դու ես։ Եվ դրա համար քեզ պետությունը ոչ մի դեպքում ոչ մի բան չի վճարելու։ Այսինքն սա իմ պրոբլեմը ինչի մեջ է։ Ես գիտեմ, որ սա հաջորդ մարզային կամ ոչ մարզային որևէ այցի, սենց լայն ժպիտով գնալու եմ ասել, բայց այդ որոշումից օգտվեցիք, սիրելի շահառուներ, եւ ինձ առանց ժպտալու պատասխանելու են ոչ։ Եվ ես հարցնելու եմ, ինչի ասելու են, որովհետեւ ձեր կարգավորման մեջ մի հատ հնարավորություն կա 200 հատ սահմանափակում։ Մենք ներվ չունենք այդ 200 սահմանափակումը գնանք հաղթարենք, ոչ էներգիա, ոչ ժամանակ, ոչ փող, ոչ էլ հավես։ Ու սա չի վերաբերում, սա ուղղակի առիթ էր, ես առավոտից այդ եմ մտածում։ Առիթա, որպեսզի մենք որոշումներ կայացնելիս մի հատ ասում ենք, այդ ավտոբուսը գնաց, հասկանանք մարդը դրանից կարողանալու է օգտվել, թե չի կարողանալու օգտվել։ Այսինքն մենք ի վերջո այս որոշումները հոմենակ զեկույցներում գրելու համար չենք ընդունում։ Ընդունում ենք, որ մարդիկ դրանից օգտվեն, ուզում ենք մարդկանց կյանքը լավացնենք։ Չբացառելով, որ դեպքեր կան, որ մենք պետք է ինչ-որ սողանցքներ փակենք, որտեղ չարաշահումներ չլինեն, բայց ես երեխա պահելու մեջ չարաշահումը չեմ հասկանում, որն է։ Չպահելը ազատ են աշխատանքից, տատիկին էլ կարող են ազատել, աշխատակարակը, մենք դրանով մայրիկներին լծակ ենք տալիս, որ ասեն, հարգելի տատիկ, դուք 2-7 օրվանից ազատված եք աշխատանքից։
Շատ լավ, խնդրում եմ ես ուղղությամբ մտածել, բայց ոչ միայն այս դեպքում, այլ ընդհանրապես բոլոր այն որոշումները, բոլոր այն որոշում, այս առումով պետք է հատուկ փորձակրություն անցնի, փորձակրություն բառից բան իմաստով, էլի, երբ որ մենք ասում ենք, հարգելի քաղաքացի, մենք ես տալիս ենք ես ինչ բանը, ես են ձեռքներս պարզում ենք, մենք պետք է մի հատ ստուգենք, իսկ քաղաքացին կարող է ձեռքը պարզի և սա վերցնի։ Որտեվ այս երկու գործողությունը պարտադիր են մեր խնդիրը լուծելու համար։ Եթե առաջինը կա, երկրորդը չկա, ինչի համար ենք այդ որոշումը կայացնում։ Սա էլ եմ ասում, տասնյակ դեպքեր ունենք այսպիսի։ Եվ ես այդ դեպքերի հետ առնչվում եմ մարդկանց հետ շփվելիս։ Մենք այդպիսի դեպքեր ունենք բանի գյուղատնտեսության զարգացման ծրագրերում, մենք այդպիսի դեպքեր ունենք, հլը լավ էր մեր այդ ռենովացիայի ծրագրի շահառուների թիվը ցույց է տալիս, որ մենք այդ զրույցների ընթացքում գնալ գալով, նամակ ստանալով, բանանելով կարգավորեցինք այնպես, հիմա 6000-ից ավել շահառու ունենք, ինչ նշանակում է, որ այդ ծրագիրը բան ենք արել կամ լավ դիզայն ենք արել կամ հետագայում լավ արկել ենք։ Բայց մենք մյուս ծրագրերում գալիս ենք, ասում ենք, դե բյուջե կատարողականը այսքան տոկոս է։ Ասենք, չգիտեմ, հեսա կգնանք, այսօր կտեսնենք ինչի կատարողականը, ինչ կանա, բայց դա առաջի ազդակն է, որ մենք որոշումը կայացրել ենք, դեկլարացիան արել ենք, որ քաղաքացի ես ձեզ ենք տալիս, բայց քաղաքացին չի կարողանում դա վերցնել, ինչ պատճառներով։ Եվ այս առումով, գուցե մեր բյուջե կատարողականները, որ նայում ենք, մեր զարգացման ծրագրերը, որտեղ տեսնում ենք, որ կատարողականների հետ խնդիր կան, մի հատ էլ այս տեսանկյունից պետք է նայել։ Մենք ինչքանով են այդ ծրագրերը, այսպես ասած, շահառուի համար կիրառելի։ Սա շատ կարևոր նրբություն է, ուղղակի ուզեցա ձեր և բոլորի, որովհետև հույս ունեմ մեր պետական մարմինների ներկայացուցիչները հետևում են, թե մենք այստեղ ինչի մասին ենք խոսում, և նա իրանք էլ հույս ունեմ այս հանգամանքը նախագծերը կազմելիս հաշվի կառնեն։ Բայց այս դեպքում վստահաբար եկեք բան անենք։ Մինչև ստորագրումը կլուծենք այդ հարցը։ Շատ լավ, այլ դիտարկումներ չկա, նստայդեմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։